Պան Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանը ստեյության հաստատեց, որ Բերձորը, Աղավնոն և Սուսը անցնելու են ստեյության Ադրբեջանի վերահսկողության տակ։ Այս առումով ինչ կարող եք ասել, եւ եթե Ադրբեջանը չի կատարում նոյեմբերի 9-ի հայտարարության կետերը ամբողջությամբ, ինչու ենք մենք հերթական անգամ շտապում կատարել։ Բայց ինչն ենք մենք շտապում, հա, վստահաբար ասելու եք, որ դա նոյեմբերի 9-ի հայտարարության հետևանք է։ Չէ, դու գիտեք, որ այնտեղ ռուսական զորքեր են կանգնած, այսինքն այնպես չի, որ հայկական զորքերը ինչ-որ բան են զիջում, բացի դա խոսքը գնացել է նրա մասին, որ հաղորդակցության ճանապարհը պետք է երաշխավորվի, իսկ այդ տեղափոխությունների համար իսկ վարչապետը մանրամասն է ասել, նոր բան ես չունեմ ասելու, համապատասխան հոգատարությունը այդ մարդկանց հետ կապված կարվի։ Խնդիրը միայն հոգատարության վերաբերյալ չէ, բնակիչները նշում են, որ իրենք չեն պատրաստվում իրենց տներից հեռանալ, վստահաբար տեսել եք, թե գյուղապետն է օրինակ Աղավնոյի ասում, թե բնակիչներն են նշում այդ մասին, ասում են, ինչու պիտի մենք դուրս գանք մեր տներից, մեր հողից։ Ինչքան ժամանակ է իրենք այնտեղ ապրում են, հարցնում եմ։ Տարբեր ժամանակահատված։ Հասկացանք, ես կարծում եմ այդ հարցով պատասխանեցի ձեզ։ Այսինքն, պարոն Խաչատրյան, այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ մենք պետք է ընդունենք մի իրողություն, որ այսօր որևէ մեկը չի համարում, որ դրանք մեր տարածքներն են, Հայաստանի կամ Արցախի, բացի Հայաստանից ու Արցախից, ու մենք չենք կարող Արցախը ու Հայաստանը վտանգել, նոր բախումների տանել։ Պարոն Խաչատրյան, ներողություն, բայց ես եւ դուք այնտեղ չենք ապրում, բայց դա չի նշանակում, որ այն մեր հայրենիքը չէ, մեր հողը չէ։ Բայց հայրենիքն ու հողը մենք ենք որոշում, որ նա մերը, թե պետք է մարդիկ ընդունեն, որ մերն է։ Մենք կարանք ասենք, հարցնել է մերը, իրոք հայկական հող է, կարանք գնանք հիմա այնտեղ ապրենք։ Հետևաբար պետք է խոսել հետևյալի մասին, այդ մարդիկ մեղավոր չեն իհարկե, և պետք է ամեն ինչ անել, որ նրանց, այսպես ասած, բեռը թեթևացնել, դա պետության պարտականությունն է, բայց ակնհայտ է, որ պետությունը չի կարող կանգնել ասել, սա Հայաստանի տարածքը, չի կարող ասել պետությունը, չի կարող, եթե ասել չի կարող, ինչպես ձեզ բացատրեմ, երաշխավորել դա, նույնը չի կարանի Արցախի իշխանությունը, մենք ինչ ենք ուզում, իրողությունների հետ հաշվի նստել և մտածել ինչ անենք, որ չկրկնվի, թե նոր տարածքներ ունենանք ենթադ, որ կարող ենք կործնել, նոր տեղահանումներ ունենանք, նոր գերեզմաններ ունենանք, խնդիրը շատ հստակ է, չեմ ուզում շատ խորացնեմ, թե ինչի հետևանքով մենք ունեցանք այս պատուհասությունը, այլևս չի կարելի նման արկածախնդիր, մեղ բառը ասում, պետություն ղեկավարելով մարդկանց դժբախտացնել, չի կարելի դա անել։ Բայց զիջելով էլ խաղաղություն չեք երաշխավորում, Նիկոլ Փաշինյանն էլ խոսում էր այն մասին, որ Ալիևը ներողություն, որ Ալիևը լեգիտիմ հիմք է փորձում ձևավորել պատերազմ սկսելու համար, այսինքն եթե խոսում եք խաղաղության դարաշրջան բացելու մասին, բայց այնուամենայնիվ ուղիղ ասում եք, որ դրանից հետո էլ խաղաղություն կարող է չլինել։ Բայց ինչ, հիմա տեսեք ինչ եք ասում, դուք ասում եք զիջելով, մարդ զիջում այն, ինչ որ իրանն է, անկեղծ խոսենք, եթե որևէ բան, եթե այս հեռախոսը ոչ ոք չի համարում, որ ձերն է, եթե ես վերցնեմ, ինչ չեն ասի, անից հեռախոս է վերցրել, զիջել նշանակում է, ինչ որ ունես, քոնն է, զիջես, բայց եթե քոնը չի, ու դու հազար անգամ ասես իմն է, ոչ ոք չի համաձայնվում, ամբողջ խնդիրը էստեղ է, մենք պիտի ճշմարտությանը նայենք, ես միշտ ասել եմ, որ կա պատմական արդարություն, կա պատմական իրողություն, երկուսն էլ կարևոր են, բայց չի կարելի իրողությունը, ուրեմն, արհամարել ու խոսել արդարությունից, դա նշանակում է վտանգել այսօրվա Արցախի գյուղերը և Հանրապետություն Հայաստանի, վարչապետը դրա համար ասում, որ ուզում է լեգիտիմացնել հնարավոր պատերազմը, որը պարզա լեգիտիմ չի կարող լինի, ձեր առաջարկը լեգիտիմացնելն օժանդակելն է, արագացնելն է այդ պատերազմից, մենք ուզում ենք խուսափենք պատերազմից, որովհետև այսօր մենք պատրաստ չենք պատերազմի, ակնհայտ է դա։ Բայց մենք չենք էլ ուզում պատրաստվել պատերազմի։
Մենք խոսում ենք այն մասին, որ օրինակ ժամկետային զինծառայողներ պաշտպանության բանակի առաջնագից չեն գնա եւ այլ, այսինքն մենք ինչ ենք անում ընդհանրապես պատերազմի պատրաստ լինելու համար, եթե չենք բացառում, որ մի օր կրկին կարող է պատերազմ լինել, պարոն Խաչատրյան։ Անի ջան, մենք ենք, ես լրիվ հասկանում եմ ձեր հարցը եւ տեղին հարց եք տալի, բայց հիմա թեման փոխեցինք խոսակցության։ Եթե խոսքան մասին թե մենք ինչ ենք զիջում, ես ասում եմ մենք ոչինչ չենք զիջում։ Մենք ուղղակի չենք կարող պահենք այն, ինչ որ մերը չէր։ Ընդհանուր շրջապատի կարծիքով։ Բայց մենք պահել ենք։ Մենք տարիներ շարունակ պահել ենք։ Տարիներ շարունակ պահելով ընդունել եք, մենք իպարզա, ես ու դու չենք, ընդունել եք, որ ձերը չի, ասել եք, որ հետ ենք տալու, եւ արդյունքում մեզ ունեցանք 4000 զոհ ու պատերազմ։ Ինչի դիմաց ենք հետ տալու, բայց ինչի դիմաց ենք տալու։ Սա կարևոր հարց է, որը շրջանցվում է, այսինքն կարևոր մանիպուլյացիա է։ Կարգավիճակի դիմաց։ Սա բար կարևոր մանիպուլյացիա է, կարգավիճակը պետք է հետո հանրակրվեով որոշվեր, ոչ մի կարգավիճակ չէր ստանում։ Այդ մարդիկ փորձում են այդ ստատուս միջանկյալ կարգավիճակ այն ստատուս քվոն էր, որը թույլ էր տալ իրենց թալանել երկիրն ու բանակը, այդ էր միջանկյալ կարգավիճակը։ Հարցը փակելա պետք։ Այլևս իշխանությունը չպետք է օգտագործի Արցախի հարցը, որ մնա ու հարստանա։ Էդ են արել 20 տարի, դրա համար ենք պարտվել։ Դա ինչ անել, տալ Արցախը։ Ասում եմ ինչ անել, ասում եմ կեղծ ցնդաբանություններով չզբաղվել, անկեղծ ընդունել պատմական իրողությունները եւ խուսափել բախումներից, խուսափել Արցախի հայաթափումից, խուսափել Հայաստանի պատերազմի մեջ ներքաշվելուց, դա հեշտ խնդիր չի, բայց երբ որ մեզ գալիս են միամիտ հայացքով ասում են ինչու եք զիջում, այդ մարդիկ պատերազմ են ուզում, դա է, այդ չզիջելը պատերազմն է, որտեղ եթե դրա համար պատերազմ սկսվի, ոչ ոք չի ասի Ադրբեջանը սխալ քայլ է անում։ Հասարակությանը շանտաժ է անում պատերազմով։ Այո, 4000 զոհը շանտաժ էր, այդ պատերազմը շանտաժ էր։ Իրողություններ, ես հիշեցնում եմ ձեզ, որ նման այդ ձեր ասած այդ քաղաքականությունը բերել է պատերազմի, պետք է ընդունել պատմական իրողությունները, պետք է համաշխարհային այդ շրջապատին համոզել, որ մենք ճիշտ ենք ու քայլեր անել, բայց բոլորը գտնում են, որ դու սխալ ես, դու չպետք գնաս բախումների, որտեղ կասեն լավ են անում, սա չենք ասում։ Վստահ եք, որ Ադրբեջանը ավելին չի ուզելու։ Ես վստահ եմ, որ Կիկոսի հեքիաթով չենք կառավարվում։ Մենք ունենք Հայաստանի Հանրապետություն, ունենք որոշակի 40 կիլոմետր տարած, պահանջում ենք Ադրբեջանը դուրս գա այդտեղից եւ հասնելու ենք դրան, պահանջում ենք խաղաղություն հաստատվի, դու գիտեք մեր քաղաքականությունը, իհարկե դա միայն մեզանից չի կախված, բայց ձեր հարցը, իհարկե դա ձերը չէ, հասկանում եմ, դա առիթ է, ինչի՞ չեք պատերազմ հրահրում, էտա, այդ ձեր ասած չզիջելը պատերազմն է, ակնհայտ է դա, մնացածը Կիկոսությունն է, դե կլնի թե չլինի, կոնկրետ դեպքը, դրա համար մենք ինչ ենք ասում, որ հասկանալի է, չէ՞, նոյեմբերի 9-ի փաստորեն ինչ պայմաններում է ընդունվել, ինչ մտնոլորտ է եղել, սրանք երևույթներ են, որոնց պետք է դաս քաղենք մենք, հիմա մեզ պետք է այս ամենարդը ասեմ համախմբվել, չընկնել մանիպուլյացիաների մեջ, չհետապնդել կառավարությանը հանիրավի, քննադատել, առաջարկել, թող որևէ մեկն ասի, այդ ձեր ասած չզիջելը ինչպես է լինում, հաճույքով դրան կմասնակցեմ, ոչ թե պահանջի, այլ ասի, այ սենց կարելի է չզիջել։ Եռակողմ հայտարարությունն է, որի կետերը Ադրբեջանը չի կատարում, առնվազն գերիներին միջև այս պահը չի վերադարձնում, բոլոր գերիների մասին են խոսք, այսինքն եթե Ադրբեջանը կարողանում է այդ կետերը չկատարել եւ գտնել, ապա ինչ, ապա ինչ, այդ դեպքում մի շարք հարցեր կան, որոնք մենք անտեսում ենք, օրինակ մենք խոսում ենք բնակավայրերի վերաբերյալ, Սուս, Բերձոր եւ Աղավնո, բայց այնտեղ նաեւ ենթակառուցվածքներ են մնալու։ Գիտեմ, գիտեմ, առաջարկը ի՞նչ է քննադատողների, առաջարկը ի՞նչ է, հետ ես ուզում եմ հասկանամ, մարդիկ ոչ թե բարձրացնել նաև այդ հարցերը, բարձրացնել նաև այդ հարցերը եւ ասել, որ գիտեք, օրինակ, չգիտեմ, սա լրագրողական է, այսպես դրամաբանությամբ, որ դուք ասացիք նոյեմբերի 9-ի հայտարարությունը, գիտեք, ինչ մտնոլորտում, ինչ իրավիճակում է կնքվել եւ այլը եւ այլը, բայց բանակցություններում իսկ ի՞նչ տեղյակ եք, որ չի բարձրացվում, չի խոսացվում, համաձայնության չեն գալի, չեն համաձայնվում, ասում են ոչ,
Իհարկե բացածվում է։ Զզի չա տվում, թե գնում են բանակցություն, ասում են երեգություն ինչ եք ուզում մեզանից վերցնեք, այդպեսի բան չի լինում, բայց բանակցությունը ամբողջը մեջտեղ չի բերվում, ակնհայտ է, չէ՞, որ հանրապետության ղեկավարությունը երջանիկ կլներ, որ այդ հարցը չլներ։ Կամ բան չեն կարողա մենք իչ առողջ չեք մտածում, կներեք, պարզ որ կուզենար չլնի։ Խնդիրը հետևյալն է։ Պարզապես դուք ասում եք, ընդունում եք, ասում եք, դա մերը չի եղել։ Դուք ընդունում եք այս իշխանությունը, այդպես է ասում։ Մենք եղել կասեն ներերեգություն կներեք ձերն, հա։ Ես ուրիշ բան եմ եղել։ Բանակցություններում դուք հայկական կողմի շահերն անգամ ստացվում է, չեք պնդում։ Ինչ գիտեք։ Ո՞վ է ձեզ դա ասել։ Եթե հրապարակային այսպիսի հայտարարություններ է կանոն, որից կարող է օգտվել նաև ըստ էության թշնամի։ Իսկ հրապարակային հակառակ հայտարարությունը ի՞նչ է նշանակում։ Այդ հակառակի մասին խոսենք, ի՞նչ անշխում հակառակ հայտարարությունը։ Որևէ մեկը ձեզ դասի ներողություն վատա ձեր դրամատրություն, ես ինչ եք խոսում։ Ես նորից եմ ասում, դուք դիմանաք, կամ դուք պիտի կարողանաք ինձ լսել։ Այս տարիների ընթացքում այդպես են ասել, երբ որ դուք կարաք մի բան, հա, ես ուզում եմ մենք հանգիստ քննարկենք։ Հիմա մեր նպատակը ոչ թե նա է, որ ապացուցել կառավարությունը վատն է, դրանով զբաղվեցին։ Ֆրանսիա հրապարակում տեսակ ինչ արձագանք կտան։ Մեր նպատակն է ասել, այս ինչ լուծումը կա, բերեք լուծենք։ Հարցաքննել, կեղտ լցնել, մարդկանց ինչ որ անկյունը կոխել, դա բան չի փոխվում։ Եթե որևէ մեկը ենթադրում է, որ հերիք է, մենք Ալիևին ասում ենք, ձոնդ կտրի այդ մերն ասում, այ կներեք, ես ձեզ եմ, այդպես չէ։ Եթե մենք բանակցում ենք, մենք միասին չենք բանակցում, չէ՞։ Մեզ հետ համագործակցում են Եվրոպական միությունը, Ռուսաստանը, Միացյալ, այդ գոնե մի պետություն պետք է լինի, որ կողքը կանգնի։ Հետևաբար շատ ծանր աշխատանք է այսօր գնում, որ մենք ունենանք քաղաքական ճնշում Ադրբեջանով, ռազմական ճնշելու հնարավորությունը չունենք եւ մոտ ապագայում չենք ունենալու։ Մեր մեջ հիմա եթերը չարժի այսպես բաները մենք շատ խոսանք, բայց ինչա, եթե մենք ասենք մենք ուժեղ ենք, մենք հզոր ենք Ադրբեջանի ոտքերը դողալու, 20 տարի խափում էին մարդկանց ու իրանց, բոլորն գիտեն որ տենց չի, մենք էլ հավատում ենք որ միգուցե տենց է, պարզվեց չէ որ այդպես չի, չեր էլ կարա այդպես լիներ։ 98 թվականին այն մարդիկ, ովքեր չհամաձայնվեցին հարցի լուծմանը, ես որ պիտի ձեները կտրեն ոչ թե իշխանության ձգտը, որտեղ նրանց ագահության պատճառով էս ամեն ինչ եղավ։ Հիմա մենք ամեն ինչ անում, որ չկրկնվի այդ պատմությունը, ոչ թե վաղել, ընդհանրապես նոր պատերազմ չլինի։ Մենք երբևիցե մոտ, շատ մոտ ապագայում չենք կարող Ադրբեջան-Թուրքիա տանդեմի դեմ ուժով դուրս գանք։ Ակնհայտ չի սա, էլ ինչ ապես սա իմանալու համար։ Իսկ այդ պայմաններում սազում է արճակատվելը, ես հետ կամ ուրիշ գլխավոր դատախազի հարց են քննարկում։ Շատ կարևոր ֆիգուր է Հայաստան, ուր են այդ ընդդիմադիրները, Արցախ ու Հայաստան փրկողները, բագային կարծիքներ հայտնեին, անհանգը, ուր են, ինչով են զբաղված։ Այս պարակտում ո՞մ է պետք։ Օր առաջ պիտի գան խորհրդարան աշխատեն, ոչ թե այս հարցեր տան, ինչու եք զիջում։ Կրկնում եմ, զիջում ես այն, ինչ որ քոնն է։ Եթե որևէ մեկը չի գտնում, որ դա քոննա, դու չզիջելու հնարավորություն չունես։ Հա գնա բանակցություններում խոսա։ Ինչ, գնանք բանակցությունների մասին խոսեցինք, սրտներս հովացավ, մերժեցի։ Ինչ կարիք կա բանակցությունը ոտից գլուխ պատմել։ Բայց ոտից գլուխ պատմենք, հաջորդ բանակցության, հաջորդ փուլում ինչից խոսենք։ Պարզ չէ, որ Հայաստանի իշխանությունները շահագրգռված են եւ Արցախի հարցում, եւ Հայաստանը, եւ մնում է իրենց աջակցել, աջակցելու ձևերից մեկը քննադատել, այսքանսել, այ որ սենց է կանոն, սենց արեք, ոչ թե ինչու՞ չեք անում։ Դե որ կարենային կանեին էլ անելու թող ճանապարհը հուշեն, դրա համար պետք է գալ աշխատել։ Ես օգտվելով առիթից ասում եմ, անդիմության խնդիրն է իմ խորը համոզմամբ համերաշխության մտնոլորտ ստեղծել, միասնության մտնոլորտ ստեղծել Հայաստանը, որը չի նշանակում ամեն հարցում համաձայնվել, կարելի է քննադատել, կարելի է լուծումներ պարտադրել, առաջարկել, բայց իրար միշտ չուտել։ Մարդը չի լինի, չէ՞, որ մեկը երթով գնում է, մյուսը խուսափում է, դիմացը դուրս գա, որ չվիրավորի իրան, այս ինչ բան է։ Այսինքն ոչ կարելի է ընդունել, չեմ ուզում շատ խորացնեմ, բայց ես կարծում եմ, վտանգները չեն անցել, այդ պատերազմը չի ավարտվել իրականում, ինքը ռազմական գործողություններն ավարտվել։ Հիմա եթե պատերազմական իրավիճակները բոլոր դուք տեսնեիք հասարակությունում, թշնամին չի, երջանիկ կլի, չէ՞։ Այս վիճակում ես կարծում եմ, գուցե մեզանից էլ է կախված, պետք է մեր ընդդիմադիրներին բացատրել, հասկացնել, որ ոչ մի բան չկա, ամեն մարդ իր սխալ ուղի, սխալ է բոյկոտը, պիտի դադարեցնել, նորմալ է, ինչ կա որ։ Դե չէ, ավելի լուրջ է, քան թե կներեք ցինիկը հնչում, մենք այդ մարդկանց
պետք է ամեն ինչ անենք, որ իրանք իրանց հոգսը լրիվ չես կարող ավելա, թեթևացնենք ու կրկնում եմ, նոր նման հոգսեր չառաջանա մեր ժողովրդի մոտ, այս է խնդիրը։